Գերացի թիվ 1 հիվանդանոցային համալիրի պոլիկլինիկան իրականացնում է լայնածավալ աշխատանք եւ բուժարգելիչ գործունեություն է ծավալում եւ աշխատում ենք հիվանդների հետ, քրոնիկ հիվանդների հետ։ Այս համավարակի պայմաններում իհարկե այդ ամբողջ աշխատանքը նույն ծավալով մենք փորձում ենք իրականացնել մի քիչ ավելի ծանրաբեռնված ռեժիմով։ Շատ կարևոր նշանակություն ունի հենց բուժկանխարգելիչ գործունեությունը պոլիկլինիկայում, քանի որ մարդիկ պետք է առաջին հերթին կանխարգելեն հիվանդությունները, այլ ոչ թե բուժեն արդեն առկա խնդիրները եւ ուրեմն հիվանդությունները։ Այդ իսկ պատճառով մենք մեր գործունեությունը ամբողջ աշխատանքային շաբաթի ընթացքում շարունակում ենք նույն ռեժիմով։ Մենք իրականացնում ենք նաև պատվաստումներ, որը կանխարգելիչ աշխատանքի մեր հիմնական մասն է հանդիսանում, քանի որ Հերացի պոլիկլինիկան աշխատում է եւ երեխաների եւ մեծահասակների հետ, այստեղ ընտանեկան բժշկության կենտրոն է համարվում եւ ընտանեկան բժիշկները սպասարկում են 0-ից մինչեւ 18 տարեկան եւ 18-ից բարձր մեծահասակ բնակչությանը, այնպես որ իրականացվում են պատվաստումներ եւ երեխաների շրջանում եւ մեծահասակների։ Պետք է նշեմ նաեւ, որ համավարակի պայմաններում այսօր մենք ունենք մեծ ծավալով աշխատանք կապված հենց կորոնավիրուսային նոր վարակով հիվանդների հետ, քանի որ հատուկ պայմաններում իրականացվում են նաև ՊՇՌ տեստավորումներ բոլոր այն անձանց շրջանում, ովքեր ունեն բնորոշ գանգատներ COVID-19 հիվանդությանը։ Մեր ընտանեկան բժիշկները զբաղվում են նաև տնային պայմաններում այդ հիվանդների վարմամբ, բուժմամբ եւ բարեբախտաբար, քանի որ այսօր մենք հնարավորություն ունենք նաև իրականացնելու պատվաստումներ կորոնավիրուսային նոր վարակի դեմ, կատարում մենք նաև այդ աշխատանքը։ Ամբուլատոր ծառայությունում իրականացվում է պատվաստումը երկու տեսակի պատվաստանյութով՝ Sputnik V ռուսական արտադրության եւ բրիտանա-շվեդական արտադրության AstraZeneca ուրեմն պատվաստանյութով։ Ցանկացած անձ ցանկության դեպքում կարող է դիմել իր ընտանեկան բժշկին կամ բուժքրոջը, պայմանավորվածություն վերցնել, այցելել պոլիկլինիկա և պատվաստվել COVID-19-ի դեմ։